Հարգելի բարեկամ, այս կինը տակնու վրա է արել մամուլը։ Բարելույս սիրելի հայրենակիցներ, ուղղակի չգիտեմ, այստեղ մի խոսք կա, ասում է, չգիտես լաս թե խնդաս։ Պարոն Սերժ Սարգսյան, մի անգամից անդրադառնալու եմ ձեզ, ինչպես չեք ամաչում։ Դուք ունեք մի տարիք, որով պիտի մի հատ նայեք ձեզ, ձեր տարիքին ու ձեր արած երեխայությանը։ Ձեր արածը ուղղակի չգիտեմ, էլի այնքան փնթի էր։ Ես չգիտեմ, էս ինչ եք անում, ինչ եք զորով-զորով առանց այն էլ զրոյին հավասարված ձեր պատիվը հավասարացնում առավել ևս զրոյականի։ Պարոն Սերժ Սարգսյան, այնքան փնթի ձայնագրություն էր, չգիտեմ մոնտաժեր, չգիտեմ ինչեր, դուք սրանով, թե եթե դուք երեք եղբայրներով խայտառակ էիք, խմել եք այս ժողովրդի արյունը, այս կամ այն գործարարի հալածել եք բոլոր գործարարների եղածից, դուք փայ եք մտել, այսպես ժարգոնով ասած խոնարհաբար ներողություն եմ խնդրում, Խաչատուր Սուքյասյանի ձեռքից խլելով բջնի ջրերի, հանքային ջրերի գործարանը նվիրելով Ռուբեն Հայրապետյանի, որ դրանից էլ ակնկալիքներ ունենակ, ու այսքանից հետո դուք խայտառակ եղաք երեք, ինչ ասել է, ես չեմ մտնի ընտանիք, պիտի մի բան լինի, որ մտնեք ընտանիք, ախր այդ ձայնագրությունը չկա, ամոթ ձեզ, խայտառակ, ես էլ չգիտեմ ինչ ասեմ, իսկապես դուք պատիվ չունեք, պատիվ ունեմ դաշինք, ինչպես ասում են, պատիվ ունեցողն է խոսում պատվից, բա դուք ինչից եք խոսում, ինչպես չեք ամաչում։ Իդեպ ուզում եմ տեղեկացնել մեր Facebook-յան հանրությանը, ես խնդրում եմ իմ բոլոր ընկերներին տարածել, Ջերմուկի քաղաքապետը, պարոն Վարդան Հովանեսյանը, մարդկանց ստիպում է և տանում Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի հանդիպումներին, ես Ջերմուկի երևի բացարձակ մեծամասնությանը ճանաչում եմ, մարդիկ խնդրել են, որ ես անպայման փոխանցեմ մեր հանրությանը, որ ստիպողաբար, քանի որ պարոն Վարդան Հովանեսյանի որդին Ջերմուկի էլեկտրոցանցի տնօրենն է, այսպես թելերով մեկը մյուսի ստիպում են, և կարծես մեր օրինապահ մարմինները մոռացել են երևի Ջերմուկի տեղը, ուրեմն մի մոռացեք, որովհետև այնտեղ կան Արսենյաններ, որոնք նորից կենթանացել են, և անում են իրանց սև գործը։ Ես անպայման երկու շաբթի օրը, երբ վարչապետը մոտենա, արտաշատ կփորձեմ տեղյակ պահել այս մասին, բայց ես խնդրում եմ իմ բոլոր ընկերներին տեղեկացնել և տարածել այս նյութը, որ ստիպողաբար մարդկանց հանդիպումների են տանում և ճամփին ճանապարհին կանգնեցնում են և ստիպում, որ պիտի ընտրեք Ռոբերտ Քոչարյանին։ Ահա այսպիսի բաներ են տեղի ունենում, սիրելի հայրենակիցներ, մեկը ստի, երկուսը ստի, ամբողջ Ջերմուկը չի կարող ստել, այնտեղ տիրում է ստիպողաբար իրավիճակ, իսկ մեր օրինապահ մարմինները մոռացել են Ջերմուկի տեղը։ Ես խնդրում եմ հիշեք, որ մենք ունենք մի չքնաղ Ջերմուկ և այնտեղ տիրում է անօրինական վիճակ, և քաղաքապետը մարդկանց ստիպողաբար հանդիպումների է տանում, ու այդքանից հետո պարոն Սերժ Ազատի Սարգսյան, թաքցնելով ձեր կեղտոտ գործնեությունը, երեկվա ձայնագրությունից հետո էլ ձեզ դրեցիք խայտառակ իրավիճակի մեջ, և ամոթ ձեզ, ամոթ ձեզ, ամոթ ձեզ, կոչ եմ անում մեր ժողովրդին այս տականքներին ձեր մարս, ձեր քաղաք, ձեր գյուղ չթողնել, որովհետև այնքան թուլամորթ եղան, որ 30 տարվա ընթացքում խոշտանգելով, թալանելով, կեղեքելով այս ժողովրդին, մի անգամ քաջություն չունեցան ներողություն խնդրելու այս ժողովրդից, որ ասեին, գիտեք ինձ սիրելի ժողովուրդ, մենք սխալվել ենք, ներողամիտ եղեք, մենք արել ենք բաներ, որ պիտի չանենք, իսկ ի տարբերություն ձեզ չստացված պատիվ ունեմ դաշինքի անդամներ, ուզում եմ ասել, որ ներողություն խնդրելը ուժեղ մարդու համար է, իսկ ձեզ նման թուլամորթ կամազուրկ մարդիկ անգամ ներողություն խնդրելու ի վիճակի չեն, ամոթ է, մի խայտառակեք ձեզ, և պահանջում եմ հունիսի 20-ին չգնալ պրովոկացիայի, ձեզ պահել պատշաճ, ժողովուրդը կընտրի նրան, ում հարմար կգտնի, չհամարցակվեք ձեր կեղտոտ գումարներով, ձեր ստիպողաբար պահվածքով, մարդկանց վախեցնելով, թե այսպես կլինի, այնպես կլինի,
կամ այսպեսի թեզ եք շոշափում, որ Նիկոլ Փաշինյանը վերընտրվելուց հետո պետք է լքի, մենք լքենք Հայաստան։ Լսեք, հայրենիք սիրողը ոչ Նիկոլ Փաշինյանի համար է սիրում հայրենիքը, ոչ Քոչարյանի, ոչ Սերժի, հայրենիքը մնում է հայրենիք, այնպես որ, հայրենիք սիրողը կմնա իր հայրենիքում եւ կպայքարի ամենափոքրիկ հողակտորի համար, իսկ ով որ մտածում է, որ պիտի լքի այս հայրենիքը, բարի ճանապարհ, դուք միշտ էլ հայրենիք լքողները միշտ էլ եղել են մի ուրիշ տեսակի, այնպես որ հայրենիք սիրողը սիրում է իր հայրենիքը, ամոթ ձեզ խայտառակներ։ Իսկ մեր օրինապահ մարմիններին կրկին հիշեցնում եմ Ջերմուկի տեղը, ու մի հատ հարցրեք Վարդան Հովանիսյանին, թե ինչի է մարդկանց ստիպողաբար տանում հանդիպումների այդ հանցագործների։ Շնորհակալություն։ Ուրեմն, Ժողովուրդ ջան, ներողություն, ես այսօր ոչ ոքին չեմ մեղկալու, ու այն գորը, որին դուք գիտեք, Գորամատունին, որ միշտ մեղմ է եղել, ես այսօր ուղղակի մի քիչ զարմացած եմ, ես ապշած եմ, դրա համար ես այսօր մի քիչ ավելի պարզ բաներ կասեմ, թեմաներ կասեմ, որը չի ասում երբեք։ Ուրեմն առաջինը Գնելին, Գնել ջան, ուրեմն մի քանի անգամ ես շատ մեղ տվել եմ անուն, Մանախ, որ կար են թլոշիկը, որ խոսում էր, Մանախ, բերանդ հանգարցի մասին բացես, կգամ Գորիս վրա երդ տանեմ, հանգարճ փորձես տղա, ես Թավիշ Նիկոլը չեմ, ուրեմն զենք ես ուզում, գրվում ես երկրապահջոկատ կամ կոնտրակտային ծառայող, ու զենքը հենց մի անգամ ես քեզ կտան ու կգնաս սար, չէ, դու դա չես ուզում, դու ուզում ես գիտես ինչ, դու ուզում ես, որ գյուղերում զենքերը բաժանեն, ձեր մաֆիան զենք ունենա ու սկսի կրակել, այդ բանը մենք անցել ենք, այդ բանը անցել ենք 90 թվականին, ՀԱԲ-ը երբ որ կար, ՀԱԲ-ի տղեկի ցավը տանեմ, 90%-ը լավից լավն էին, ու ես էլ էի ՀԱԲ-ից, բայց կտվես 10% Մանախ քո նմաններ, որոնք ուզում էին զենքը չէին ուզում, պետությանը լսեին, ուզում էին իրանց մաֆիան խաղային, մաֆիան ստեղծեին, չգիտես զենքը ստանալու ձևը, զանգի ինձ, Facebook-ով կապնվի հետս, ես կասեմ ոնց զենքը ստանաս, ես քեզ խոսք եմ տալի, երկու ժամվա ընթացքում զենքը ձեռը դու կլինես ուզածը դիրքում, կուջոկատով, եթե դուք ուզում եք զենքերը հավաքեն ամեն թայֆեն, ամեն թաղը, ամեն գյուղը, զենք հավաքի ու իրա մաֆիան ստեղծի, ու պատերշկանեք նրան, ում դուք եք ուզում պատերշկանեք, բոլորս գիտենք ում եք ուզում պատերշկանեք, չի ստացվելու, ու Գնել ջան, կուցավը տանեմ, որ դու այդ ամեն ինչին հենց ընդեղ տեղում դիմադրում ես, դեմ ես կանգնում ու կարում ես այդ անես, ու դու էլ կուտ եղեք տել, ապրեք դուք։ Ժողովուրդ ջան, ես հիմա տեսա Քոչարյանի ցույցին ինչքան մարդ կա, ուղղակի ապշած եմ, շատ ներողություն, բայց ուրեմն մեզ հասնում է, մեզ հասնում է, ես ամեն ինչ ինչ մեր գլխով անցավ, մեզ հասնում է, քիչ է մեզ, հրապարակը լցված է, լեպլեցուն է ժողովուրդով, ինչ հատերը ասում են, ստիպել են գոր, ստիպել են գործարաններից են բերել, հավատացեք մի բան, անգամ կոնցլագերում ստիպել հնարավոր չի, երբ որ ինձ ասում են Մինյա Զաստավիլի, ես ասում եմ ձև չի, դու ես ուզեցել, դու ընտրել ես այդ ճանապարհը, հեշտ ճանապարհը, մարդուն ստիպել հնարավոր չի ոչ մի բան, չեն կարա ձեզ ստիպեին, ուրեմն դուք ստրուկ եք, դուք հոգով, սրտով ստրուկ եք, ու ձեր երեխան չի կարանալու վաղը ասի, պապա ունեմ, պապաս տղամարդը, չի կարանալու, ինքը ունի ստրուկ, պապայի տեղը ստրուկ ունի, ասել են, արել եմ, խեղճացել եմ, հրապարակում հիմա են պլակատներով «Սպասիբո Ռոսիի» լուրջ եք ասում, ափսոս մեր են հազարավոր տղեկը, ամբողջ սաղ պատերազմների մեջ 3 պատերազմ ենք տարել, կորցրել ենք մոտարապես 10,000 մեր տղեկ, մեր աստվածները, են տղեկը, որ իմ ընկերն էին զովում, են լավիս լավն էին զովում, ժողովուրդ, ես չեք պատկերացնի, ասենք ջոկատը 50 հոգի էր, ջոկատից եթե կային 3 հոգի, ամենալավ տղեկը 3-ն էին զովում, այդ տղեկին սպասիբո, ի Ռոսիի, ինչի համար կյանքը տվեցին, ստրուկներ, որ այսօր գա գորակ «Սպասիբո Ռոսիի», քանի հատ Ղարաբաղցի ա Դավուշում զովե,
Ծիրանի պատերազմի վաղ քանի ալ Ղարաբաղցի եկավ զովա, կարակ ասեք։ Իսկ ես կարամ ասեմ, քանի ալ, քանի հազար Հայաստանցի գնաց ընդեղ զովավ, այս տղեկին մերսի ասեք, մի կիսեք մեզ։ Մի ասեք спасибо России, спасибо Армении, армянскому народу, великому народу, который стоял там, зубами грыз. Ես ես վերջերս Գերմանիայի Բունդեստագի դագլատը գարտացի, ես Ղարաբաղի պատերազմի ժամանակ։ Ժողովուրդ գիտեք ինչ էր գրած։ Բունդեստագի զորքը չէր կարա դիմանալ այդ հարվածին, այդ գրոին։ Այդ Բունդեստագի զորքը։ Ատամներով կրծում էին մեր տղեկը, 44 օր կրծում էին, պահում էին։ Դաշնակները այնտեղ էին դավաճանում, հրամանատարները այնտեղ էին դավաճանում, Օնիկ Գասպարյան, ես մի անգամ շատ մեղմ քո անունը տվեցի, շատ մեղմ։ Վախենալու բան չունեմ ես, հիմա ամեն ինչը կասեմ, եկեք խփեք ինձ։ Մի քանի անգամ ստացի զգուշացրել էին ինձ, որ ես խփելու եմ, որ եկեք խփեք։ Եթե քո չերնա գալու ստեղ, ես մի անգամից մի ժամ անցնում գնալու եմ, մենակ ես չէ։ Ով ունի ռազմաարդյունաբերության գործարաններ, նորմալ բիզնեսմենները ով եկել են, ով հավատացել էին Հայաստանին, բոլորը գնալու են։ Կլեքեն Հայաստանը բոլորը, ստրուկներ կմնա Քոչարանի տակ։ Ոնց որ ուզում եք, ձեր ուզածնա, սենց էլեմ ասում, ձեզ չեն ստիպել, ինքները տեք ուզել գնացել։ Ես հիմա բալկոնից տեսա ինչ է կատարվում, ապշած եմ։ Օնի Վիկտորովիչ Գասպարյան, դիմում եմ քեզ, մի քանի անգամ ենք հանդիպեցինք, մեր Գենշտաբի պետ, Գավագ Գենշտաբը Ռեսպուբլիկի Արմենիա, Кани проекты зарачаркетси. Эти проекты касались разведки, эти проекты касались контрразведки, эти проекты касались внутреннего состояния армии. Я предлагал, лично тебе предлагал.